Գերբեռնված խմբերը թեթևացնելու նպատակով ավելի քիչ երեխաների ընդունելություն է կատարվել։ Գերբեռնվածության խնդիրը վերաբերվում է միայն համար 2 մանկապարտեզին։ Ընդհանուր երեխաների թիվը 136-ն են, անցած տարվա թվից բավականին մենք ինչքան կարողացել ենք իջեցրել ենք երեխաների թիվը։ Դա երեխաներ եղել են, որ դիմումին ընդհանրք չենք տվել, քանի որ բոլոր խմբերը ղեր ծանրաբեռնված վիճակում են։ Չենք ունեցել նախապատրաստական խմբի երեխաներ, որ մենք իրանց դիմումին ընդհանրք չենք տվել, բոլոր երեխաները նախապատրաստական խմբի երեխաները ընդունվել են։ Մանկապարտեզում ծանրաբեռնված են միջին և ավագ խմբերը։ Ոլորտի պատասխանատու Սուսաննա Շավինյանի խոսքով, հատկապես նախադպրոցական տարիքի երեխա ունեցող ոչ մի ծնողի դիմում չի մերժվել։ Ովքեր նախապատրաստական դպրոցի նախապատրաստական տարիքում են, դրանց իրավունք չունենք չընդունելու, այդպիսի դեպքեր չի եղել։ Գուցե որևէ մանկապարտեզում, որտեղ մենք մսուրային չունենք, այտենց եղել է, որ մսուրի տարիքի երեխա չի ընդգրկվել մանկապարտեզում։ Ծանրաբեռնված խմբերի խնդիրը կլուծվի 2018 թվականին, ասում է Սուսաննա Շավինյանը։ Ընգես թաղամասի մանկապարտեզի շահագործումը հնարավորություն կտա բոլոր մանկապարտեզներում պահպանել նորմատիվային մինչև 30 երեխա ցուցանիշը։ Եթե հիմնավորում լինի, կարող ենք մի քիչ ավելին ունենալ, իսկ այն, որ նախադպրոցական տարիքի երեխան պետք է անպայման հաճախի մանկապարտեզ, դա նախարարության Նախորդ տարի նույն ժամանակահատվածում քաղաքի 6 մանկապարտեզներ հաճախել է 520 երեխա։ Այժմ մանկապարտեզներում երեխաների ընդհանուր թիվը 505 է։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։